Բագրատ Սրբազանի գլխավորած Տավուշը հանուն հայրենիքի քայլերթը նոր թափ է հավաքում, և օրեցօր ավելացող մասնակիցները արդեն մայիսի 9-ին կլինեն Երևանում։ Մի շարք հայ հայտնիներ նույնպես արդեն իրենց աջակցությունն են հայտնել նախաձեռնությանը, եղել են նաև միացողներ։ Դերասանուհին Ազենի Հովանիսյանը պարբերաբար հանդես է գալիս նոր հրապարակումներով ու գրառումներով, հրապարակումներից մեկում մասնավորապես նշված էր. «Ֆանտաստիկ բան է կատարվում, Տավուշի թեմի առաջնորդը Նիկոլին ձայն տված տավուշցիներին առաջնորդում է Երևան ճշմարտության հետևից»։ Խոսքը միայն սրբազան երթի դուրս եկածների մասին չէ, այլ բնակչության մեծ մասի, որն իր հույսը արդեն ուրիշ մարդու և ուրիշ պրոցեսի հետ է կապում։ Հանրային հաշտեցումը աչքիդ առաջ իրականություն է դառնում։ Տավուշցիների մոտ 70%-ը ձայն էր տվել Նիկոլին, իսկ հայտնի գյուղերում ավելի մեծ տոկոս։ Սա նշանակում է, որ հիմա Նիկոլն իր ընտրազանգվածի դեմ է կանգնած։ Սա նշանակում է նաև, որ անկախ նրանից, ով ում է ձայն տվել կամ չի տվել, բոլորն այսօր իրենց զգում են անպաշտպան ու խաբված, հետևաբար բոլորը կարող են իրար կողքի լինել և միասին պահանջել խաղաղություն ու ճշմարտություն։ Սա ընտրազանգվածների հակամարտություն չէ, ընտրություն չէ, կուսակցական պրոցես չէ, և ողջ հմայքն ու ներուժը դրա մեջ է։ Եվ հենց սա է զրկելու այս իշխանության իրուժից, որն է սուտը, նենգությունը, մաղձը, խաբելը։ Սա կարող է դառնալ այն շարժումը, որը պետք է ապահովի խաղաղություն երկրի ներսում և խաղաղություն երկրի սահմաններին։ Ժողովուրդ ջան, այստեղից շարժվում ենք դեպի Երևան։ Ճանապարհին Սև քարի մոտ, կիմանաք որտեղ, հավանաբար այլևս մեքենաներով կտեղափոխվենք դեպի Ենոքավան։ Ենոքավանին վարի հատվածից դարձյալ քայլելով կգնանք մինչև Իջևանի գինու գործարանը կանցնենք և գիշերը կբարձրանանք Աղարցնի բանկ։ Առավոտյան այնտեղ պատարակին կմասնակցենք, մեր թագավորներից էլ ողջույն կստանանք, այնտեղ են ամփոփված, և ապա կիջնենք վար դարձյալ մեքենաներով և կշարունակենք Դիլիջան հանգրվանը, հետո Սևան, հետո մնացած հանգրվանները։ Այսքանը հիմիկվա։ Արջև ծնկի։ Դի գլխի։ Իրանց են։ Բոլորի իրանց են, իրանց են։ Բոլորին, այստեղ ով կա չկա։ Հուսանք, որ այս ամբողջ ընթացքում եռագույնը կհաղթի սև ու սպիտակին և այդպես է լինելու, և հոգևոր Հայաստանը նոր Հայաստանը։ Բարի օր բոլորի, այսօր մտածում էի, որ մենք, ասեմ մենք, որ չառանձնացնեմ էլի որևէ մեկից, մենք իբրև հանրություն այնքան ենք բոլորին սևացրել, որ չի մնացել ոչ մի առաջնորդ, ոչ մի, ոչ քաղաքական, ոչ քաղաքացիական, ոչ հանրային, ոչ հոգևոր, ու ոչ թե չկան, կան շատ լավ, որակով լավ դեմքեր կան, մենք ենք փչացրել։ Բոլորին պիտակավորել ենք, անուն են կպցնում, հիմա էլ Բագրատ Սրբազանին են անուն կպցնում, ու բոլորը լսում են, ու մեծ մասը, հա, արագ որոշում են, որ դե հա, երևի ճիշտ է, Անայսը օգնում է երեխաներին, ուրեմն բանա, շահունի երևի, որ օգնում է, չգիտեմ, Բագրատ Սրբազանը, դե որովհետև չէր կարող, երևի ինչ-որ էլի բան, ինչ-որ մեկի դրածոն է կամ բան, որևէ նորմալ հայ, եթե հայ է առհասարակ, մի նպատակ ու մի ասիչ պետք է ունենա, իր հայրենիքի պահպանությունը, վերջակետ։ Այսինքն սևացնում ենք անխտիր կերպով բոլորին, բացի են անձերից, որոնք իսկապես մեղավոր են մեր այսօրվա բացարձակ ողբերգական իրավիճակի մեջ, ընդ որում մենք ոչ թե անդունդի եզրին ենք, ինչպես մի 2-3 տարի առաջ դեռ ասում էինք, այլ անդունդի ներսում ենք ամենախորքային հատվածում, ու գլխներիս կահավիժում են ժայռեր անընդհատ։ Ու մենք փոխարենը փորձենք դուրս գալ այդ անդունդից, ինչու պաշտպանական միջոցներ ենք ուզում ձեռք առնել, որպեսզի այդ ծանր ժայռերը մեր գլխին ընկնելիս մեզ չճզմեն, չճզմելու են,
որտեղ այդ անդունդից պետքա դուրս գալ։ Ու բոլորին անընդհատ մեղադրելով չի այդ։ Պետք է հասկանալ, վերջապես նայել ճշմարտության աչքերին։ Եվ բավական է սևացնել նորմալ, հոգևոր, որակով, տարբերվող հայ, հայրենասեր մարդկանց, բավական է։ Ուղղակել մարդ չի մնա։ Լիոր, գիտեք ինչ էի մտածում, ընտանեկան բռնության պայմաններում հայտնված մարդիկ լավ կհասկանան երևի ես ասածս։ Պատկերացրեք Միկին, որին անընդհատ շատ վատ խայտառակ ֆիզիկական բռնության են ենթարկում, տանը ծեծելով, ջարդելով, կամ տղամարդ, որը նույն վիճակում է, ինչ որ կնոջ կողքից հիմա։ Ու պատկերացրեք, այդ կինը գնում է բժշկի ու անընդհատ փնտրում է ինչ-որ դեղորայք, որ քիչ կապտի։ Այսինքն չի փնտրում ճանապարհ, որ այդ իրեն բռնության ենթարկողից հեռանա, վերացնի այդ մարդուն, իր տնից հանի, հա՞։ Եկել է այդ ամուսին կոչված իր հորական տուն, որտեղ ապրում է այդ աղջիկը, ու իրեն անընդհատ ծեծում, ջարդում, տները ձեռքից առնում, ու աղջիկը ինչ անի, գնում է բժշկի կապտուկների դեմ դեղուճար անելու, ոչ թե տղամարդու դեմ։ Այմենք այդ կնոջ կարգավիճակում ենք, ազնվոր են։ Այդքան է ուզում ասել։ Ախր գիտեք ինչ եմ սիրում, այսքան սիրում Հայաստանը, որ ուր գնաս, մեկ հարազատ մեկին տեսնում ես, ու կապ չունի այդ հարազատը ծանոթ է, թե անծանոթ։ Ասենք մտա տեղատուն, սովորական շենքերի ներսում գտնվող մի X տեղատուն, երկու հարազատագույն մարդ էին աշխատում ներսում, մեն որ ծանոթ, ու տակ, ու սիրուն, ու պայծառ։ Հետո այդ տեղատան մոտով երկու դեռահաս էին անցնում Արցախի բարբարով, որ գիտեք հետս ինչ եղավ, ուզում էին գրկել այդ երեխեքին, ասի երեխեք ջան, ցավները տանեմ, պահեք բարբարն էլ, պահեք ձեր սիրտն էլ, պահեք, չգիտեմ, մեկ-մեկ ուզում ես ասել, թող մեր ամենածանր խնդիրը այդ անտեր մնացած կարմիր գծերը մնան, որ անտեր է, հետո հասկանում ես, որ ցավոք հեչ դրանով չենք սահմանափակվում, ամեն օր ավելի հետաքրքիր փորձություն։ Բարի օր, չէ, չեմ քնում, չի ստացվում, չեմ հասցնում, բայց այդ կապ չունի, քանի դեռ չեք քնում ունեք, մի քիչ ժամանակ ավել քնի հաշվին գործանենք։ Նույնիսկ համակենտրոնացման ճամբարներում կարողանում էին վերապրել են մարդիկ, որոնք ունեին նպատակ, կոնկրետ նպատակ, երազանք կամ չգիտեմ, մի բան, որը օգնում էր նրանց կարճել կյանքից, ու ոչ թե ուղղակի ապրել, ուտել կամ քնել կամ չգիտեմ տարապել, այլ իսկապես փորձել ապրել, գործել, ստեղծել, գնալ դեպի այդ նպատակ, անկախ նրանից, որքանով է այդ ճակերտավոր նպատակը խորքային, համամարտկային կամ շատ նեղանցնական։ Հիմա ես նպատակ եմ դրել ուժեղանալ, այնքան որ կարողանամ դրսից ներսի վրա ազդեցություն ունենալ, այնքան որ ներսից կարողանամ, որ կարողանամ ներսից դուրս ազդեցություն ունենալ, որ մենք միասին ոչ թե ֆորս մաժոր սիտուացիաներում սկսենք փրկություն փնտրել կամ գտնել կամ իրար օգնել, այլ նախապես, որտեղ եթե լինենք շատ անկեղծ, այնպես չի չէ, որ բանը փոխվել կամ վտանգն է պակասել, լրիվ հակառակ։ Դրա համար չենք օգնում, էլի ձեզ ասեմ, ես լսեմ, է անիմաստ է օգնել, այդ մի լավ բան չի բերում, ձեզ լավոր աշխատանքային ասպարով, որ ուղեղն ու միտքը զբաղվի միայն կոնստրուկտիվ, կառուցողական երևույթներով, որ ձեր կյանքում ավելորդ թույն չթողնի ներս գա, մանավանդ թույնը հուսահատության տեսքով, ու այն վատ մտքի, որ ամեն ինչ անիմաստ է, ինչու եմ ես դա անում, չէ, ոչինչ անիմաստ չի ես կյանքում։